de la dumneavoastră, nici pe creame. Am mic bani, dar cum își față mi pândum. Am mic bani, dar cum mi-o învățun. Ce ești cam scar, ai eu cam voce. Iete, tăbiar pândumă ce ești, și ajume ca eu. Iete voce și ajume voce. Iete, ce ești pata asta ne bolor hațeni, și verciun perche, că vei la abilitiți, ielcă. Եթե դուք ի՞նչ կարողանաք մշակել այդ բանդակները, ամեն բանդակ ունի իր համապատասխան տառը, չէ՞։ Այդ տառը իրար միացնելով մենք պետք է ստանանք այսօրվա մեր դասի թեմայի բեռնագիրը։ Սա մեր առաջին առաջադրանքն է։ Այսպիսով ձեզ սրա համար հատկացվում է մի քանի րոպե ժամանակ։ Խմբում քննարկումները թույլատրվում են, այնպես որ գնացեք։ Եվս մեկ անգամ կարդանք սահմանումը,
օբալիսկի կաթասահմանում ուրեմն ինչ է հասարակածը կաթամարի եւ հիմնարկելի մրցման ցնող երևակայական շրջանագիծը որը հավասարապես հեռացված երկու բևեռներից կոչվում է հասարակ ճիշտ է ով քարտեզի վրա չի գտա հասարակածը արի ճիշտ է հասարակածը ճիշտ է ինչպես իմացավ որ դա հասարակածն է չափեցի այս բանը չափեցի ինչպես հասկացա ի՞նչ եմ անել կար արևիկ ջան շատ գծեր կան ասա ատմոս ասի շանի դես շորակ զուգահեռական ուրեմն նաև հասկացա որ հասարակածը սրո աստիճան զուգահեռականն է նաև ամենաերկար զուգահեռականն է ով կարող է հիշել որքան է հասարակածի երկարությունը
Հիմա եկեք հասկանանք ինչի աշխարհագրական լայնությունը։ Ինչպես ասացի,
յուրաքանչյուր կետ ունի իր աշխարհական լայնությունը եւ երկարությունը։ Հիմա սկսենք լայնությունից։ Ինչ ենք հասկանում լայնությունը ասելով երեխաներ։ Առասպան կյանքում լայնությունը ասելով հասկանում ենք ինչ որ մի առարկայի լայնությունը, չէ՞, այլ երկարությունը։ Բայց աշխարհագրության մեջ դա այդպես չէ։ Աշխարհագրության մեջ յուրաքանչյուր կետի լայնությունը, ցանկացած կետի լայնությունը, դա իր հեռավորությունն է հասարակածից արտահայտված աստիճաններով։ Ինչի քարտեզի վրա յուրաքանչյուր կետի երկարությունը, հեռավորությունը հասարակածից արտահայտված աստիճաններով կոչվում է լայնություն։ Այսինքն լայնությունը ցույց է տալիս, թե տվյալ կետը որ աստիճան զուգահեռականի վրա է գտնվում։ Զուգահեռականները, այս զուգահեռականների աստիճանները դրվում են մեր քարտեզների աջ և ձախ շրջանակների վրա, հա, ուղղակցային քարտեզները երբեմն հաճախ նշվում են այդ գլխավոր միջօրեականի վրա, զուգահեռականների աստիճանները։ Ահա, ուրեմն սա լայնությունն է, երեխաներ։ Եվ որպեսզի ավելի լավ հասկանանք, պատկերավոր հասկանանք, ես նարինջի օրինակով բացատրեմ, նարինջի ինքը ինչի է նման։ Ինչի է նման։ Երկրագունդ, ճիշտ է, մեր երկրագունդը այսպես գեղեցիկ, հարչի, որովհետև դրա վրա սարեր կան, ձորեր կան, անհատություններ կան, բայց ամեն դեպքում մենք գիտենք, որ հարմարության համար մեր երկրագունդը գլոբուսը պատկերում ենք հարթ։ Եվ ի՞նչ է, ի՞նչ է սա։ Ի՞նչ է սա։ Ես ինչպես եմ սովորեցել կանգնել քարտեզի մոտ։ Ահա, որպեսզի դասարանը տեսնի։
Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան եւ Արևմտյան Եկայնության 40 աստիճան։
Հարավային ցայրակետը ո՞ր լայնությամբ է, միացած Աֆրիկայի հարավային ամենացայրային կետը։
Աֆրիկայի։ Այո, Աֆրիկանի է գալի կոչվում։ Աֆրիկայի։ Դա Աֆրիկան է։ Այս է։ Ահա, դե ամենահարավային ծայրակետը ցույց տուրի։ Հարավորն է գալի։ Մի հատ էսպես կանի, ճիշտ է։ Հիմա որևէ գրել դրա աշխարհական լայնությունը, ի՞նչ պետք է գրել։ Հարավային լայնության 35°։ Ահա, 35 աստիճան։ Հավելը 35 աստիճան։ Ինչ է աստիճանները գումարել իրար։ Ինչ ես գումարել։ Որ սանակ ինչքան աստիճանը իրար հետ է։ Այո, աստիճանը աստիճանային հետախոսություն։ Ու քանի որ մենք արդեն գիտենք, որ մի աստիճանի մեջը 111 կիլոմետր է, մենք 111։ Եվ ինչ ես ստանում, ցենս ու։ Հիմա բնականաբար ինչպես ասացի մետրի փոքր համավորներ ունենալու է,
որոնցը դեզ է ասել են նա քարտեզի վրա օբյեկտները իրենց իրական պատկերներ չեն այդքան են իրական չեն պատկերված քարտեզում միավաղումներ եւ հետո մենք ճշգրիտ աստիճանները չի մասն չէ մենք մոտավորապես գրեցինք նստինարե լավ քան որ ժամանակը քիչ է ես ստանան հազարավորներ Երևան քաղաքի աշխարհագրական կոորդինատորն է։ Երևան քաղաքի աշխարհագրական կոորդինատորն է։ Ասա այն։ Ես շուտով հաշվեցի։ Ասա։ Յուսիսային լայնության լայնության 50-ը աստիճան եւ Արևելյան օբյեկտի, քաղաքի, նույնիսկ մայրցամաքի ճշգրիտ կոորդինատները
ներքը մասշտաբը շատ կարևոր դաս է երեխաների ձեզ կյանքում ինչ պետք է իրավունք դնել շատ հետաքրքիր բովանդակից դաս շատ շնորհակալություն շնորհակալություն ձեզ ներկայացնելու համար շատ շնորհակալ եմ ոսկե շատ լավ հանդեսացի դաս շատ